Այնինչ հետո տեղի կունենա Արցախում, ինչ կլինի Հայաստանի ու Ադրբեջանի հետ, Հայաստանի ու Ադրբեջանի միջև, պետք է հասկանալ, տալով մի քանի հարց, ռուս քաղաքագետ Սերգեյ Մարկեդոնովն է նշում եւ հարցնում. Насколько Карабах будет оставаться, остаётся. Ինչքանով Ղարաբաղը կմնա հայկական քաղաքական պետական ինքնության կենտրոնական էլեմենտը, ինչքանով է պատրաստ հայ ժողովուրդը պայքարել Ղարաբաղի համար եւ համարում է դա իր առաջնահերթությունը։ Ինչպեսին կլինի Հայաստանի արտաքին քաղաքական դիրքավորումը, ինչպես կգնահատվի այսօրվա վիճակը։ Ադրբեջանցիները խոսում են գողացված հաղթանակի մասին, որ իրենց չթողեցին գրավել Ստեփանակերտը, որ Արցախում ռուս զինվորներ են։ Հայաստանում խոսում են կործշածը հետ բերելու մասին։ Այս հանգամանքներում հակամարտությունն ակնհայտորեն ավարտված չէ եւ ամենա կարևորը Արցախի կարգավիճակի հարցը մի կողմը թողել միայն Իլհամ Ալիևը։ Status всё равно про него говорят, если бы только в Армении. Միևնույնն է կարգավիճակի մասին խոսում են եւ ոչ միայն Հայաստանում, նաեւ Մինսկի խումբն է խոսում, քանի դեռ այս հարցերը բաց են հակամարտությունն ավարտված չէ։ Բացի այդ, հիմա կոնֆլիկտը հայ-ադրբեջանական է, Նախիջևանի Տավուշի Սյունիքի բոլոր ուղություններով են խնդիրներ տեսնում։ 7 տարի առաջ Ադրբեջանում պետական դավաճանության մեղադրանքով ձերբակալված Արիֆ Յունուսը հաստատում է սա, պատմում, որ ադրբեջանցիները նավթի հետ մեծ հույսեր էին կապում ամերիկյան երազանքին նման։ Հավատում էին, որ Հեյդար Ալիևը Ադրբեջանը կվերածի Քուվեյթի։ Ալիևները խոստանում էին, որ նավթով կլուծեն Ղարաբաղի հարցը, բայց դա եւս չեն արել։ Պատերազմից հետո հարցը ոչ թե լուծված է, այլ վերադարձել են 90-ականների վիճակին։ Այն ժամանակ հայերն էին հաղթել ճակատամարտը, բայց ոչ պատերազմը։ Հիմա ադրբեջանցիները Ղարաբաղն առաջվա նման Ադրբեջանի վերահսկողության տակ չէ, նշանակում է առաջվա նման կլինեն բանակցություններ, որոնք կձգվեն երկար եւ կլինեն անարդյունք։ Յունուսը կարծում է, որ Ալիևն իրականում ձախողված է, որովհետեւ հայրը հեռացրեց Ռուսաստանն Ադրբեջանից, իսկ Ալիևի գործերի հետևանքով Ռուսաստանը հիմա ներկա է Արցախում։ Անի Ավետյան, ժամը լրատվական։